Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Ստեշոր ամադեկվատ մարդ էք տենում։ Հրացեք գնացք։ Քաղաքից ինչ ես, ինչի համար ես։ Ծառայություն ենք իրականացնում, խանգարում ենք, գնացեք քեզ ճանապարհով։ Իստեղ խանգարում։ Ճանաչում ես ինձ։ Ո՞ն ճանաչում։ Բարսկի ոստիկանապետն եմ, Ոսկանյանը ասում։ Լավ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։